Ամեն Եղիցի անուն քո, եկես արքայություն քո, եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի։ Ասած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկեաս մեզի չարեզի քո արքայություն, եզորություն եւ փառք հավիտյանս ամեն Իմաստություն Հորիսուս դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմիակ քորարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն Համեցեք Համեցեք Մենք այսօրվա մեր հանդիպումը վերնագրել ենք անծանոթ Աստված հիմք ունենալով այսօրվա Գործք Առաքելոցի 17-րդ գլխի Պողոս Առաքյալի քարոզը, որտեղ անդրադառնում է հեթանոսական կուռքերին, որոնց մեջ նաև կար այդպես ձևակերպված մի կուռք անծանոթ Աստծուն, մենք դրան ըստ ժամանակի նաև կանդրադառնանք, բայց նաև ընդհանուր առումով երբ որ նայում ենք մեր այսօրվա կյանքին եւ այսօրվա մեր իրականությանը, մենք ապրում ենք կարծեք թե այնպես, որ այդպես էլ Աստծուն մենք անծանոթ ենք, որովհետև գուցե եւ մեզ համարում են քրիստոնյա, հավատացյալ, գալիս ենք եկեղեցի, բայց շատ հաճախ մեր կյանք ապրում ենք այնպես, որ կարծես թե մենք տեղյակ չենք, Աստված մեզանից ինչ է ուզում, Աստված ինչ է մեզանից ակնկալում, ես նկատի չունեմ անպայման սուրբ կյանքով ապրելը, հասկանում եմ, որ մեզ մարդկանցս համար շատ դժվար է եւ շատ բարդ է սրբությամբ ապրելը, մեղքեր չգործելը, խոսքը դրա մասին չէ առհասարակ, իհարկե շատ լավ կլիներ, եթե մենք իրապես ապրեինք մեր կյանքը այնպես, որ մեղքեր չգործեինք, բայց խնդիրը այստեղ որքանով մենք անկեղծ ենք, որքանով մենք համարձակ ենք մեղք չգործելու ճանապարհին, եւ որքանով մենք անկեղծորեն պայքարում ենք, որ մեղք չգործենք, հիմա ինչքանով է ստացվում կամ ինչքանով չի ստացվում, սա հարցի մի կողմն է, մանավանդ, որ գիտեք այսօր տնտեսի առակներ հիշատակվում եկեղեցում եւ այս կիրակի մեծ պահքի այս կիրակի կոչվում է տնտեսի կիրակի եւ տնտեսի կիրակի ամբողջ խորհուրդի իմաստը մեզ հենց այս էր, որ մի օր մեզանից հաշիվ է պահանջվելու, մի օր Աստված մեզ կանչելու է եւ ասելու, որ արի հաշվետու եղիր, այս կյանքը մեզ տրված շնորհները, մեզ տրված հնարավորությունները, կարևոր չի, շատ են, թե քիչ, այդ ամեն ինչը այն տնտեսությունն է, որ Աստված մեզ տվել է, իբրև պարգև եւ մեզ էլ ասել է, վերակացու եղիր այդ տնտեսությանը, պայմանով, որ մի օր դու հաշիվ ես տալու, Եվ մի օր մենք այո այդ անիրավ տնտեսի պես կանգնելու ենք Աստծո առաջ եւ
կամ կարկամելու ենք, կամ էլ պիտի կարողանանք հաշվետվություն տալ, թե ինչ ենք արել այդ տնտեսության հետ, որ Աստված մեզ պարգևել է։ Իսկ ինչ արեց անիրավ տնտեսը, եթե հիշում եք, չէ, պարտապաններին ներեց, մտածելով, որ դրանով որոշակի գութը կշարժի այդ մարդկանց, որ երբ որ իրեն գործից կհանի մեծահարուստը, գոնե այս մարդիկ իրեն բարեհաճ կգտնվեն իր նկատմամբ։ Եվ հետաքրքիր գիտեք որն է, որ այս մարդու տնտեսի ամբողջ նպատակը ուզածը ինչ էր, որ մարդկանց այդ սիրտը շահեր։ Հիմա ուրիշ հարց է, մինչև այդ ինքը կեղեքում էր մարդկանց, խաբում էր մարդկանց, հենց նեղն ընկավ, սկսեց այդ մարդկանց սիրաշահել եւ նրանց սիրտը շահելու որոշակի քայլեր անել։ Սա հարցի մի կողմն է, ես սրա ասա չեմ ուզում քննանք, որտեղ անիրավ տնտեսը մեզ համար օրինակ չի, որին մենք պիտի նմանվենք։ Բայց ինչի վրա շեշտը դրվեց, ողորմության ու գթասրտության, այսինքն մենք կանչվելու ենք հաշվետվության, որպեսզի մենք ընդամենը մի պարզ հարցի պատասխանենք, կարեկից, գթասիրտ, մենք մեր կյանքը բարությամբ ապրել ենք, թե չէ։ Վերջին դատաստանի այդ հաշվետվության ժամանակ այս հարցն է տրվելու մեզ։ Այդ գթասրտության, բարության, կարեկցանքի, ազնվության, դրա մեջ է դրսևորվում, մենք Աստծուն ճանաչում ենք, թե ոչ։ Այո, եթե մենք պետք է տնտեսի պես անիրավությամբ ապրենք մեր կյանքը, բնականաբար, այդ կյանքի ընթացքում մենք Աստծուն չենք ճանաչում, որտեղ մեզ մեր եսն է հետաքրքրում, մեր անձնական շահն է հետաքրքրում։ Բայց տնտես օրինակ, երբ որ կանչեց իր տանտիրոջ մեծ պարտապաներին պարտքերը ներելու, ինքը կարող էր, չէ, գիտեք ինչ աներ, ասում էր, չէ, 50 լիտր ձեթես պարտք, առ պարտամուրհակը պատրիր գրիր 20, կարող էր ասել գրի 30, 15 քեզ, 15-ը ինձ, բայց դա չարեց, իրեն պետք չէր այդ ձեթը, ինքը հասկացավ, որ այդ նյութը իրեն երբեք չի կարող երջանիկ դարձնել, ինքը վերջի թեկուզ այդ ծայրահեղ փորձության պահին, դժվարության պահին հասկացավ, որ ամենամեծ կապիտալը մարդկային կյանքում այդ դիմացինի սիրտն է։ Ու հենց այդ սրտի մեջ է, որ բացահայտվում է Աստված։ Միայն այդ դեպքում հնարավոր է, որ մենք ճանաչենք Աստծուն։ Պողոս առաքյալը նախ քարոզեց Թեսաղոնիկեում, ինչպես որ 17-րդ գլխում է նկարագրվում, որտեղ հրեական ժողովարան կար եւ ըստ սովորության նա մտավ ժողովարան ու ժողովարանում քարոզում էր Սուրբ Գիրքը եւ փորձում ապացուցել Քրիստոսի մեսիա լինելու հանգամանքը, որ Քրիստոս փրկիչն է եւ Քրիստոս խաչվեց հրեաների կողմից ու հարություն առավ։ Բայց այստեղ հրեաները կրկին նախանձից դրդված հուզումներ առաջացրեցին եւ Պողոս առաքյալի դեմ որոշակի այսպես գրգռեցին ժողովրդին, քաղաքի ավականուն եւ Պողոսը հեռացավ Թեսաղոնիկեից։ Հայտնի է, որ առաքյալները ուր որ գնում էին քարոզչության, որ եթե այդ քաղաքներում կամ այդ համայնքներում կային հրեական, այսպես ժողովարաններ, իրենք քարոզում էին հենց սկսում էին իրենց քարոզը ժողովարաններից եւ բայց երբ որ տեսնում էին հրեաները, որ նաեւ Պողոս առաքյալին եւ կամ մյուս առաքյալներին հարում էին նաեւ շատ մեծ թվով հեթանոսներ, սա ներքին խանդ էր առաջացնում այս հրեաների մոտ, որ կարծում էին թե այն ինչ որ ուսուցանում էին առաքյալները, դա զուտ միայն հրեաների առավելությունն է եւ դա պիտի միայն հրեական համայնքներում եւ հրեաներին, բայց երբ որ տեսնում էին, որ հեթանոսներն էլ առանց մովսիսական օրենքները ճանաչելու եւ ընդունելու լսում էին Աստծո խոսքը, նրանց սիրտը բացվում էր եւ ճանաչում էին Քրիստոսին ու մկրտվում էին դառնալով քրիստոնյա, ներքին այդ խանդն էր առաջանում իրենց մոտ եւ ամեն անգամ ինչպես որ Թեսաղոնիկեում տեսա որ այսքան հեթանոսներ բացի հրեաներից ավելի շատ հեթանոսներ հետևում են Պողոս առաքյալի քարոզչությանը եւ դառնում են քրիստոնյաներ,
Այսպես ներքին այդ խանդի եւ նախանձի արդյունքում նորից այսպես գրգռեցին ժողովրդին, ասելով, որ սա այս մարդը խռովեցնում է կամ պարակտում է համայնքը։ Դեք ինչու էին հեթանոսները դառնում քրիստոնյա։ Նախ պետք է հեթանոսները ճանաչեին 5 կտակարանը, օրենքները իմանային, որ պատկերացում կազմեին Աստծո մասին։ Իհարկե 5 կտակարանի միջոցով կամ Աստծո օրենքներով, մարգարեություններով բացահայտել Քրիստոսին, եթե դու գիտես այդ ամեն ինչի մասին, շատ ավելի հեշտ է համոզվելու այն ճշմարտությունների մեջ, որոնք որ մենք տեսանք Քրիստոսի երկրային կյանքի տարիներին, այն որովհետև այդ բոլոր մարգարեությունները իդեմս Քրիստոսի իրականություն դարձան, երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, մարդացավ եւ եկավ աշխարհ ու աշխարհում քարոզեց իր վարդապետությունը։ Բայց նաեւ եկեք ընդունենք, որ օրենքների իմացությունը նաեւ կարող էր արգելք լինել, ինչպես որ շատ հրեաների դեպքում առաքելական շրջանում եւ նաեւ այսօր մեզանում։ Եթե մենք գիտենք օրենքները, մեզ թվում է, թե մենք արդեն վերջ պարտաճանաչ քրիստոնյաներ ենք։ Երբեմն օրենքները կարող են, ես չեմ ասում օրենքը վատն է, բայց մեր վերաբերմունքը օրենքին սխալ է։ Այդ օրենքները շատ հաճախ մեզանից ծածկում են Աստծուն եւ թույլ չեն տալիս, որ մենք ճանաչենք իրական այն սերը, այն ողորմածությունը, որը կա աստվածային էության մեջ, որը հենց ինքը Աստված է։ Իսկ քրիստոնեությունը հետաքրքիր էր հենց սրանով։ Այն սերը, այն բարությունը, այն նվիրումը, ազնվությունը հետաքրքիր էր սա հեթանոս աշխարհին, հեթանոս մարդուն։ Այո, իրենց համար սա նորություն էր, որտեղ այն ժամանակվա մարդուն, ինչի միայն այն ժամանակվա, նաև այսօրվա մարդուն շատ այսպես զարմանալի է, երբ որ դիմացինը անձնվիրաբար կարող է մեկ ուրիշին ծառայել։ Այսօր էլ այդ օրինակները արտառոց կարող են թվալ։ Ինչքան էլ մենք համարենք, որ մենք քրիստոնյա հասարակություն ենք։ Պողոս Առաքյալը Թեսաղոնիկեից հետո եկավ Բերիա, որը Թեսաղոնիկեից մոտ 100 կիլոմետր հեռավորության վրա էր գտնվում։ Այստեղ էլ Պողոս Առաքյալը Շիղայի հետ էր եւ իր օգնականի եւ կրկին ժողովարան գնաց եւ ժողովարանում սկսեց նորից քարոզելու Աստծո խոսքը։ Կրկին Սուրբ գրքին անդրադառնալով Պողոս Առաքյալը իր քարոզը կառուցեց, բայց երբ որ այստեղ էլ տեսան համայնքում Պողոս Առաքյալին շատ մարդիկ են հետևում, Թեսաղոնիկեից շատերը եկան եւ այստեղ էլ խռովություն առաջացրեցին Պողոսի դեմ եւ ամբողջին ժողովրդին գրգռեցին Պողոս Առաքյալի դեմ։ Եվ Պողոս Առաքյալը ստիպված եղավ անցնելու Աթենք, գնալու Աթենք։ Պողոս Առաքյալը հատկապես հրեական համայնքներում երբ որ քարոզում էր, շեշտադրումը հատկապես 5 կտակարանի վրա էր։ Շեշտադրումը հատկապես անում էր մարգարեների եւ օրենքների գրքերի վրա, որ դրանցով ապացուցեր, որ ցույց տար, որ տեսեք, այն ինչ որ կա գրված է օրենքներում եւ մարգարեության գրքերում, իդեմս Քրիստոսի իրականություն դարձավ։ Հիմա սա եւ նաեւ ապացուցելու մի ձև էր, որ Քրիստոսի տնօրինական խորհուրդները 5 կտակարանյան մարգարեությունների լրումն է եւ իրականացումն է եւ բնականաբար հետեւություն, որ Քրիստոս Մեսիան է, նաեւ այն հրեաները, ովքեր որ գուցե ծանոթ չէին 5 կտակարանին, օրենքներին եւ մարգարեություններին, շահագրգռում էր, որպիսի իրենք էլ ուսումնասիրեին հին ուխտը, օրենքներն ու մարգարեությունները, որպիսի համոզվեին արդյոք Քրիստոս Մեսիան է կամ ոչ։ Պողոս Առաքյալը ուր էլ որ գնում էր, տեսեք, Թեսաղոնիկ է, այնտեղից եկավ Բերիա, այսինքն ես պատահական չի, որ շեշտադրում եմ 100 կիլոմետր հեռավորության վրա է, այսինքն համառությունը, պատկերացնում եք, հիմա է, որ 100 կիլոմետր անցնելը շատ հեշտ է, բայց այն ժամանակ այդքան էլ հեշտ չէր 100 կիլոմետր ճանապարհ կտրել եւ անցնելը, բայց ամեն դեպքում մարդիկ բոլոր այդ դժվարությունները, այդ փորձությունները հանձն էին առնում, բայց գնում էին միայն առաջ,
խոսքս Քրիստոսի առաքյալների եւ քարոզիչների մասին էր, ովքեր որ իրենց կյանքի գնով ավետարանն էին քարոզում աշխարհով մեկ։ Այսինքն իրենք յուրացրել էին աստվածային այն ճշմարտությունը, որ ես կգնամ ուր ասես Տեր Աստված, բայց միայն առաջ, երբեք հետ չեմ դառնա այդ ճանապարհից, երբեք չեմ ընկրկի, երբեք չեմ հուսահատվի, միշտ կգնամ միայն առաջ, ուր որ կլինի, կարևոր չի։ Կարևորը որ Աստծո խոսքը քարոզվի բոլոր մարդկանց, ինչքան որ հնարավոր է։ Պողոս առաքյալը Բերիայից անցավ Աթենք, Աթենքում նույնպես Պողոս առաքյալը իր քարոզությունը ձեռքերը ծալած չնստեց եւ իր քարոզությունը իրականացրեց, որովհետեւ պայմանավորված էր, որ գար Աթենքում պիտի սպասեր, որ մինչև որ հարմար պահը լիներ Աթենքից հետո, ոնց որ մի տեսակ սպասելու մի ժամանակահատված էր, որ Աթենքից հետո պիտի շարունակեր իր քարոզչական շրջագայությունը։ Բայց բնականաբար Աթենքում էլ Պողոս առաքյալը չէր կարող ուղակի ձեռքերը ծալած նստել եւ շարունակեց այստեղ էլ քարոզչությունը։ Աթենքը ի տարբերություն Բերիայի կամ Թեսաղոնիկեի կամ Փիլիպեի կամ Մակեդոնիայի բոլոր այն մյուս քաղաքների, որտեղ որ Պողոս առաքյալը եղել էր եւ քարոզել էր, Աթենքը շատ ավելի կիրթ մարդկանց քաղաք էր։ Այստեղ ավելի շատ մարդիկ սիրում էին խոսել, փիլիսոփայել, իմաստունները շատ էին այստեղ, բայց այդ ամեն ինչ ընդամենը այսպես գործնականի չէր վերածվում, ընդամենը գեղեցիկ խոսել, գեղեցիկ ճառել, գեղեցիկ ներկայացնել մտքերը, արտահայտել մտքերը եւ այլն, բանավիճել եւ այլն։ Այսինքն դրան արդյունքում դրանից ճշմարտություն չէր ծնվում։ Եվ նաեւ Աթենքը հայտնի էր իր հեթանոսական կուրքերով, առատությամբ, հեթանոսական արձանների, հեթանոսական կուրքերի առատությամբ, բնականաբար այդ հեթանոսական կուրքերի, հեթանոսական արձանների արկայությունը նաև ենթադրում էր հեթանոսական բարքեր, բարքերի ամրություն, ավելի շատ այսպես հեթանոսության տուրք տալ, այդ երևույթը կար այստեղ։ Այստեղ Պողոս առաքյալը հանդիպում է նաև ստոիկյան եւ էպիկուրյան դպրոցի փիլիսոփայական դպրոցների ուղղությունների աշակերտներին, նրանց հետևորդներին, նրանց հետ նույնպես բանավիճում։ Էպիկուրյանները հունական են փիլիսոփայական դպրոցներ, ովքեր ընդունում էին ճակատագրի գոյությունը եւ ենթադրում էին, որ աստվածները սովորաբար իրենց խնդիրները, իրենց հոգսերը ունեն, իրենք անտարբեր են մարդկանց ճակատագրի նկատմամբ, այսինքն ինչ կապ ունեն աստվածները մարդկանց հետ, մարդկանց ճակատագրի հետ, եւ արդյունքում եզրակացությունը սա էր. վայելի կյանքը ինչքան որ հնարավոր է, ինչքան որ կարող ես, ինչքան գեղեցիկ կարող ես, պետք է պարզապես վայելել կյանքը։ Դե հասկանալի է, որ այս տեսակ ապրող մարդիկ պետք է մերժեին նաև տառապանքը, փորձությունները, հնարավորինս ապրեին հեշտասեր կյանքով, ինչը մարդուն առաջնորդում էր ավելի մեղավոր կյանքով ապրելու։ Ստոիկյանները ավելի այսպես Աստծուն ընկալում էին կամ Աստծուն ճանաչում էին իբրև կրակ, իբրև լույս, հավատում էին հոգիների գոյությանը եւ նաեւ ընդունում էին, որ Աստված ամեն ինչ, ամեն բան մեր կյանքում Աստծո կամքով է կամ աստվածների կամքով է իրականանում։ Բնականաբար այս երկու ուղղություններն էլ հակադրվում էին, բանավիճում էին եւ այս երկու ուղղությունների մեջտեղում կար քրիստոնեության քարոզը, որը անում էր Պողոս առաքյալը եւ որը հակադրվում էր եւ մեկ ուղղությանը եւ մյուս ուղղությանը, հասկանալի է թե ինչ հատկապես շեշտադրումները, որովհետեւ ճակատագրի գոյությունը չէր կարող քրիստոնեությունը ընդունել եւ չէր ընդունում բնականաբար այս առումով էպիկուրյաների հետ էր եւ նաեւ հակադրվում եւ նաեւ այն առումով, որ աստվածները մեր հետ կապ չունեն կամ անտարբեր են, չէ՞ որ հենց քրիստոնեությունը մեզ բացահայտեց, որ Աստված այնքան հետաքրքրված է մեր փրկությամբ, որ մինչեւ իր կյանքը տվեց մեր փրկության համար։ Եվ նաև հակադրվում էր քրիստոնեական քարոզչությունը ստոիկյանների գաղափարախոսության հետ, հատկապես այն շեշտադրումով, որ Աստված այսպես պարզապես կրակ չէր,
Աստված ուղղակի գերբնական երևույթ չէ, որ վերևից հրամաններ է տալիս, ընդհակառակ Աստված մարմնանում է, Աստված նյութականանում է մեր կյանքում եւ Աստված իր իսկ կյանքի գնով իրականություն է դարձնում մեր փրկությունը։ Եվ Պողոս Առաքյալը շատ կարևոր մի ճառ խոսեց Արիսպագոսում, Արիսպագոսը ամենաբարձր դատարանն էր, տահացյանն էր Աթենքի, որտեղ հավաքվում էին մարդիկ, բանավիճում էին, դատեր էր տեղի ունենում։ Արիսպագոսը սովորաբար այն հրապարակն էր, որտեղ որ գտնվում էր կամ տեղակայված էր Աթենքի ամենաբարձր դատարանը, որտեղ ամենաբարձր ու ամենակարևոր գործերն էին քննվում։ Եվ բնականաբար Պողոս Առաքյալի համար, այսինքն Աթենքի բնակիչների տեսանկյունից եթե նայենք, մեծ պատիվ էր, որ Պողոս Արիսպագոսում քարոզում է քրիստոնեությունը, հսկա այդ ներկա ժողովրդին եւ հատկապես կարկառուն ներկայացուցիչներին, իմաստասերներին, ովքեր որ հետաքրքրված էին եւ եկել էին լսելու Պողոս Առաքյալի քարոզը։ Պողոս Առաքյալը ինչ է սովորեցնում այստեղ Արիսպագոսում աթենացիներին։ Առաջինը, որ Աստված մարդու կողմից չի ստեղծվել եւ չի կարող Աստված մարդու կողմից ստեղծված լինի։ Մյուս կարևոր շեշտադրումը, որը բխում էր սրանից, որ ինչը եւ սովորեցնում էր Պողոս Առաքյալը, այն էր, որ նյութին չի կարելի երկրպագել։ Ուղղակի բառացի այսպես ուղիղ չէր ասում, բայց ձեր հեթանոսական կուրքերը, արձանները, որ այսքան կանգնեցրել եք Աթենքում, դա ձեռակերտ կոթողներ են, բայց ոչ աստվածներ, եւ դրանց երբեք չի կարելի երկրպագություն մատուցանել։ Պողոս Առաքյալը նաեւ աթենացիներին սովորեցնում է, որ Աստված է աշխարհի Տերը եւ Աստծո նախախնամությամբ է, ոչ թե ճակատագրով, այլ աստվածային նախախնամությամբ է կյանքը ընթանում առաջ երկրի եւ աշխարհի վրա։ Մյուս կարևոր շեշտադրումը, որ Պողոս Առաքյալը անում է, այն է, որ յուրաքանչյուր մարդ իր կյանքի ընթացքին անկախ իր կրոնական պատկանելիությունից փնտրում է Աստծուն, փորձում է ճանաչել, բացահայտել Աստծուն իր կյանքում։ Պարզապես կարևոր է, որ այդ փնտրտուքը լինի իմաստավորված եւ լինի անկեղծ, գիտակցված։ Կարևոր չի այստեղ մենք ինչքան հաջողության կհասնենք Աստծո փնտրտուքի ճանապարհին, որտեղ մեր միտքը կարող է կարճ լինել, մեր փորձառությունը կարող է չբավարարել, մեր գիտելիքը կարող է պակաս լինել։ Կարևոր չէ դա, բայց կարևոր է, որքանով դու գիտակցված ես ուզում, որքանով ունես կայացրած որոշում, որ դու գտար Աստծուն, դու Աստծո հետևից կգնաս։ Թե պարզապես պիտի բացահայտես, ասես ես գտա ու վերջ։ Իսկ եթե դու իրապես իմաստավորված ու գիտակցված ես, փորձում բացահայտել Աստծուն քո կյանքում, Աստված ինքը ավելիով քեզ կհայտնվի։ Այստեղ քո փորձը, քո գիտելիքը արդեն կարևոր չեն։ Ինչքան դու կկարողանաս, դու արա անկեղծորեն։ Մնացած Աստված կգա մեզ ընդառաջ եւ կասի ահա ես, ինչը եւ արեց Մովսեսի պարագային, ինչը եւ արեց ավելի այսպես ընդգծված եւ ավելի տեսանելի ու շոշափելի Քրիստոսի մարդեղությամբ։ Մյուս կարևոր շեշտադրումը, որ Պողոս Առաքյալը անում է իր քարոզի մեջ, հետեւյալն է, որ ապաշխարությունն է միակ ճանապարհը, որով հնարավոր է ժառանգել երկնքի արքայությունը։ Պետք է ապաշխարությամբ մենք գնանք դեպի Աստված, ապաշխարությամբ մենք կկարողանանք գտնել մեր հոգու փրկությունը։ Եվ նաև Պողոս Առաքյալը իր խոսքի մեջ շեշտադրում է անում անծանոթ Աստծուն, ասելով, որ ես պտտվում եի, ասում է, եւ ձեր տաճարում տեսա մի կուրք, որի վրա գրված էր անծանոթ Աստծուն։ Բնականաբար հեթանոսները այդ կուրքը կանգնեցրել էին այն մտավախությամբ, որ գուցե էլի Աստված կա, որի մասին իրանք տեղյակ չեն կամ չեն ճանաչում, որպեսզի այդ Աստծուն չնեղացնեն, այսպես մի կուրքել, մի արձանել կանգնացրել էին, գրել էին անծանոթ Աստծուն։ Եվ Պողոս Առաքյալը ասում է, ես հենց այդ անծանոթ Աստծուն եմ քարոզում ձեզ։ Այն Աստծուն, որին դուք չեք ճանաչում, այն Աստծուն, որին դուք մտածում եք, որ կարող է նեղացրել եք,
բայց դուք այդ Աստծուն երբեք չեք կարող նեղացնել, որովհետև այդ Աստված նեղացկոտ եւ բարկացող Աստված չէ։ Այն սեր է, որին որ դուք պիտի բացահայտեք սիրով։ Թվում է թե Պողոսը իհարկե երբ որ Պողոսը սկսեց խոսել մեռելների հարությունից իր քարոզի վերջում Աթենքի իմաստասերները եւ ներկա ունկնդիրները ձեռքները թափ տվեցին եւ որոշեցին, որ չպիտի լսեն Պողոս առաքյալին, որտեվ արդեն դա իրենց համար ընդունելի չէր մեռելների հարությունը, որտեվ այստեղ գիտեք ոչ թե որ չէին կարող հասկանալ։ Այսօր է շատ հաճախ մեր հասարակության մեջ են մարդիկ շատ հարցեր ունեն հատկապես քրիստոնեության հետ կապված, շատ հարցեր ունեն հատկապես երկնքի արքայության, մեռելների հարության հետ իրողությունների հետ կապված, ինչպես է դա լինում, ինչ է լինելու, ոնց են հոգիները ապրում եւ այլն եւ այլն։ Իհարկե բոլոր այդ հարցերի պատասխանները հատկապես հանդերձյալ կյանքի մասին է խոսքս, մենք չունենք։ Բայց եթե մենք ուզում ենք, մենք այդ աստվածային այդ հայտնությանը նաև ոչ թե ճանաչում ենք, այլ նաև մենք ապրում ենք այդ հայտնությունը։ Այդ հայտնությունը տրվում է մեզ յուրաքանչյուրիս, պարզապես այդ հայտնությունը ընդունելու եւ ճանաչելու համար պետք է պատասխանատվություն։ Երբ որ քեզ ասում է, որ դու պիտի մեռելներից հարություն առնես, դու դեռ պիտի շարունակես ապրել, դու դեռ պիտի պատասխան տաս, այս ամեն ինչը պատասխանատվություն է։ Եվ շատ հաճախ մարդիկ չեն ուզում այդ պատասխանատվությունը վերցնեն եւ այդ պատասխանատվությամբ ապրել։ Դրա համար, ինչպես որ աթենացիների պարագային է, ձեռքները շատ հաճախ թափ ենք տալիս, ասում ենք մեր խելքի բանը չէ կամ հիմա ժամանակը չէ, մենք հետո դրան կանդրադառնանք կամ այդ մասին կմտածենք։ Գիտեք, թվում է թե Աթենքում, երբ որ ավարտվեց Պողոսի քարոզը այդպես, որ շատեր այսպես ձեռքները թափ տվեցին եւ հեռացան Արիսպագոսից, թվում է թե Պողոսը այդքան էլ արդյունքի չհասավ իր քարոզի ընթացքում կամ իր քարոզի արդյունքում այդքան էլ տեսանելի չէր արդյունքը, որովհետև շատերը այսպես ասեցին հետո կամ ուղղակի ծիծաղեցին այն ամենի վրա, որ Պողոս առաքյալը քարոզեց կամ սովորեցրեց, որովհետև գիտեք ինչու, ոչ թե որ բարդ էր կամ անհասկանալի էր, այլ որտեղ այնտեղ բոլոր մարդիկ եկել էին, ոչ թե ինչ-որ բաներ սովորելու կամ ինչ-որ բան ընդունելու, եկել էին պարզապես ուղղակի խոսելու եւ քննարկելու, պարզապես, որտեղ իրենց մշակույթն էր այդպես, տարբեր ճշմարտությունների շուրջ իրենք պարզապես կարող էին խոսել եւ քննարկել, բայց նպատակ չդնելով դիմացինին համոզելու կամ ճշմարտությունը բացահայտելու։ Եվ բնականաբար ոմանք ծաղրեցին Պողոս առաքյալին, ոմանք հեգնեցին, բայց նաև գտնվեցին մարդիկ, ովքեր որ հավատացին եւ ընդունեցին քրիստոնեությունը։ Բնականաբար ավելին ակնկալել հնարավոր չէ, որովհետեւ շատ հաճախ հոգևոր կյանքի սերմերը այնքան փոքր են, որ կարող են, որ մեր կյանքում համարվեն կամ ընկալվեն աննշան մի իրողություններ։ Բայց հետո մենք մեր կյանքը երբ որ ապրում ենք, քիչ-քիչ տեսնում ենք այդ սերմերը ինչպես են պտղաբեր դառնում։ Անկախ մեր կամքից, բայց շատ հաճախ աննկատ մեզանից։ Մենք էլ շատ հաճախ ենթագիտակցաբար չենք զգում, թե ինչպես այդ սերմերը, որոնք մեր սրտում, մեր հոգում հանգրվանեցին, ինչպես են պտղաբեր դառնում։ Բայց ամենակարևոր իրողությունը այն է, որ տեսեք, հեթանոս աշխարհը մինչև Քրիստոս փնտրում էր Աստծուն։ Գիտեք, իրականում այսքան կուրքեր ստեղծելը հենց նաև այդ փնտրտուքի մի դրսևորումն էր, նաև ինչի են այսքան անդադ կուրքեր ստեղծում, կուրքեր պատրաստում, մարդիկ փնտրում էին Աստծուն, իրապես փնտրում էին։ Այնպես չի, որ հեթանոսները աստվածավախ չէին կամ բարոյականություն չունեին կամ բարոյական նորմեր չունեին, իհարկե ունեին այդ ամեն ինչը։ Իրենք էլ ուզում էին երջանիկ լինել, ազնիվ ապրել, ճիշտ ապրել եւ այլն։ Եվ այդ փնտրտուքի ճանապարհին նաև ձևավորում էին տարբեր հավատալիքներ։ Հիմա ինչքանով դրանք արդարացված էին կամ ոչ, դա հարցի մյուս կողմն է։ Բայց երբ որ մարդը անկեղծ փնտրում է
ու հանկարծ Աստված է հայտնվում, ասելով ահա ես։ Իդեպս առաքյալների մարդիկ գնացին եւ հեթանոսներին ցույց տվեցին այն ճշմարիտ Աստծուն, ով եկավ աշխարհ եւ ասեց ահա ես։ Քանի դեռ հեթանոս աշխարհը փնտրում էր Աստծուն, Աստված ինքը հայտնվեց Մովսեսին անկես մորենու միջոցով եւ ասեց ահա ես եմ որ է, հիշում եք։ Աստված ինքն է միշտ գալիս դեպի մեզ, որտեղ եթե մենք պատրաստ չենք Աստծուն ընդունելու եւ չունենք կայացրած որոշում Աստծո հետ մեր կյանքը ապրելու, ներդաշնակ ապրելու, աստվածային հայտնությունները մեր կյանքում պիտի դառնան ոչինչ։ Ուղղակի կգան ու կանցնեն, կգնան եւ մենք դրանց կողքով ուղղակի կանցնենք եւ չենք նկատի։ Ու հետո կբողոքենք, որ մենք Աստծուն այդպես էլ չտեսանք կամ Աստված մեր կյանքում չհայտնվեց։ Աստված բազմաթիվ անգամներ մեր կյանքում հայտնվում է։ Պարզապես երբեմն նաև այնպիսի իրավիճակներում, որ մենք չենք պատկերացնում, որ հենց այս իրավիճակում կարող է որ Աստված լինի մեր կողքին։ Բայց երբ որ նայում ենք, գուցե եւ Աստված տարբեր մարդկանց միջոցով է մեզ հայտնվում։ Գուցե չէ, հաստատ։ Մենք ասում ենք, չէ, սա մեզ պետք չի, Աստված պիտի հրեշտակների զորքով, երկնքից, հրեղեն, կարգով, լուսեղեն ամպերով իջնի, որ մենք տեսնենք, որ հասկանանք, որ սա գիտեք, եթե մենք այն փոքրի մեջ հավատարիմ չենք, այդ մեծին երբեք արժանի չենք դառնա։ Աստված ամեն մարդու միջոցով հնարավոր է մեր կյանքում հայտնվի։ Իսկ երբ որ մենք մարդկանց կողքով անցնում ենք անտարբեր, բնականաբար Աստված էլ մեզ համար մնում է անծանոթ։ Հիմա մեր խնդիրը անընդհատ Աստծո հետ ծանոթանալն է։ Ամեն օր, ամեն վայրկյան, ամեն պահ։ Սա մեր հոգևոր կյանքի ամենակարևոր պայքարն է։ Ի տարբերություն հեթանոսների մենք Աստված չենք ստեղծում։ Մենք չենք կարող Աստված ստեղծել։ Ինչու հենց անծանոթ Աստծուն շեշտադրում արեց Պողոս առաքյալը։ Դրանով նաև ուզեց ցույց տալ, որ ասելով, որ մարդը երբեք չի կարող Քրիստոսի պես Աստված ստեղծել։ Չի անի երբեք, մարդը չի կարող։ Այսքան տեսեք, մարդիկ աստվածներ են ստեղծելու հորինել։ Ինչքան որ ձեզ հեթանոսությունից ծանոթ կարող է լինել, չէ՞։ Վահագնը, Արամազդը, չգիտեմ, Զևսը եւ այլն։ Ինչպիսին են այդ աստվածները։ Գեղեցիկ, թիկնեղ, կատարյալ, ուժեղ, բարի, ով ռիսկ կաներ մարդկանցից այդ աստվածներին հանկարծ թարս նայել։ Ոչ մեկ։ Մարդը միշտ ստեղծում է այնպիսի աստված, ով եւ կատարյալ է, եւ գեղեցիկ է, եւ ուժեղ է, եւ զորեղ է, եւ, բայց նաեւ այդ ասուն մատով կպնել չես կարող։ Մարդու ստեղծած Աստվածն այդպիսին է։ Նայեք դիցարանները եւ ավանդույթները եւ պատմությունը դիցարանների։ Որևէ Աստծուն մարդը կարող էր ասել աչքիդ վերևունք կա։ Բացառված էր, որտեղ մարդը չէր ուզի եւ չի ուզում մարդը, որ ինչ որ մեկը իր ստեղծած Աստծուն վիրավորեր կամ թարս նայեր կամ խեթ հայացքնով նայեր։ Թույլ չի տա մարդը։ Հենց մարդը ինքը թույլ չի տա։ Բայց Քրիստոսին ինչ արեցին։ Ոչ միայն ասեցին աչքիդ վերևը ունք կա, էլ ծաղրեցին, էլ ծեծեցին, խաչեցին, սպանեցին, դավաճան, ինչ ասես չարեցին Քրիստոսին։ Չէր կարող Քրիստոս մարդու կողմից ստեղծված լիներ, իբրև Աստված, որտեղ մարդը այդպիսի Աստված չէր ստեղծի իր համար, որին կծաղրեն, որի վրա կթքեն, որին կարհամարեն, որին կդավաճանեն եւ այլն եւ այլն։ Հետևաբար Քրիստոս միակն է, որին մարդը չի ստեղծել։ Գուցե դա է պատճառը, որ Աստված մինչև այսօր մեզ համար անծանոթ է։ Բայց ախր երբ որ մենք կուռք ենք ստեղծում, այդ կուռքերն էլ մեզ համար մնում են անծանոթ։ Մեր ստեղծածն են, բայց մնում են անծանոթ։ Հիմա այսօր մեր կյանքում կուռքեր չկան։ Մեզ այսօր էլ կուռքերը տարբեր կերպ, ոչ հեթանոսական այդ ծիսական տրամաբանությամբ, բայց մեր կյանքում էլ կուռքեր կան այսօր։ Նյութը, պաշտոնը, աթոռը, հարստությունը, ոսկին, դոլարը,
Մեր այսօրվա աշխարհի նոր աշխարհի այսօրվա աշխարհի կուրքերն են, բայց որոնց մենք ենք ստեղծել, դրանք էլ մեր ստեղծածն են։ Եվ միևնույն է դրանք էլի շարունակում են մեր կյանքում մնալ անծանոթ։ Մենք չենք հասկանում դրանց ամբողջ էությունը եւ բովանդակությունը եւ ինչպես են դրանք անդրադառնում ու քանդում մեր կյանքը։ Այն ինչ որ մենք ենք ստեղծում, դա էլ է մնում մեզ համար անծանոթ, այն ինչ որ մենք չենք ստեղծել, դա էլ է անծանոթ։ Հիմա շատ ավելի կարևոր է մենք հասկանանք, թե ինչ պիտի անի մարդը, որպեսզի ծանոթանա Աստծուն։ Առհասարակ կուռքի պարագային մարդը առավելագույնը, որ կարող է անել, որպեսզի ծանոթանա այդ կուռքին, իբրև չաստված, առավելագույնը, որ մարդը կարող է անել, այդ կուռքին ստեղծելն է, վերջ, մարմնավորելն է, քանդակելն է, ուղիղ եւ փոխաբերական իմաստով բառի։ Առավելագույնը դա կարանի մարդը։ Քրիստոսի պարագային առավելագույնը, որ մենք կարող ենք անել, մենք մեր սիրտն ու հոգին ու միտքը քանդակելն է։ Մենք մեզ պիտի դաստիարակենք։ Մենք մեզ պիտի պատրաստենք եւ լինենք ճիշտ տեղում, ճիշտ հոգեվիճակում, Աստված ինքը կհայտնվի մեզ։ Այս է առավելագույնը, որ մենք պիտի անենք։ Թե չէ միշտ էլ կունենանք գիտելիքի պակաս հոգևոր իմաստով, փորձի պակաս, ցանկությունները երբեմն չեն բավականացնի, միտեղ կարողա ծուլանան կամ ոչ, բայց մեզ համար շատ կարևոր է լինել այն տրամադրության մեջ, որ միշտ Աստված մեզ գտնի։ Աստծո համար դժվար չի մեզ գտնելը։ Պարզապես մենք պիտի կարողանանք, Աստված պիտի վստահ լինի, որ երկնքից իր մեկնած ձեռքը բռնող կա։ Մենք խնդիր չունենք այսօր Աստծուն ճանաչելու, որովհետև իրականում աստվածային ճշմարտությունները բացահայտված են մեզ։ Դա խնդիր չի, խոչընդոտ չի, այդպես չի, որ մենք Աստծուն չենք կարող ճանաչել։ Իհարկե ամբողջությամբ չենք կարող ճանաչել, բայց ինչքանով որ հնարավոր է, Աստված ինքն իրեն բացահայտեց։ Մենք ասում ենք, չէ, այսքանը բավական չի, ես ավելին եմ ուզում, քանի ավելին չկա, ես ես էլ չեմ ընդունի։ Իրեք սա մանկամտություն է մեծ հաշվով։ Այս տեսակ մոտեցումը կամ այս տեսակ վերաբերմունքը։ Եղածը մենք չենք հասկանում, եղածը մենք չենք մարսում։ Աստծուն ճանաչելու ամենապարզ ձևը գիտեք որն է։ Մի հատ այդպիսի պատմություն կա, որ գուցե ես էլի եմ հիշել եւ հիմա էլի կուզեմ հիշել։ Ինչ որ մի մարդ, որ բռնում է սրբության ճանապարհը, լսում է, որ վանքում ինչ որ մի անապատում, մի հայտնի ճգնավոր կա, որը շատ իմաստուն մարդ է եւ գնում փնտրում այս մարդուն գտնում է։ Ասում են սովորեցրու ինչպես ապրել։ Ասում է, ես մի Սաղմոսից մի տող է տալիս, ասում է, սա սերտիր, Սաղմոսները ընթերցիր եւ սա սերտիր։ Անցնում են տասնյակ տարիներ։ Այս մարդուն ընկերները գտնում են, ասում են, ուր ես, ինչու ես անհայտացել։ Այս մարդն էլ առանձնացել է ճգնակենցաղ կյանքով ապրում, ասում է, ամբողջ այսքան տարիների ընթացքում ուզում այս մի տողը հասկանամ Սաղմոսի։ Այս մի տողը պահեմ, ոչ թե միայն հասկանամ։ Գիտեք, հասկանում ենք ինչ է ասում, երբ որ մեզ ասվում է, որ պիտի հեռու մնաս անօրինությունից, չարությունից, մենք հասկանում ենք ինչ է ասում, այստեղ բարդ բան չկա հասկանալու։ Բայց մի ամբողջ կյանք է պետք, որպեսզի մենք կարողանանք դա գործնականում դրսևորենք։ Հասկանում եք, Աստվածաշնչի այդ մի տողը, այդ մի պատգամը, Սաղմոսից այդ մի հատվածը, որ հեռու պիտի մնամ ամբարիշներից եւ անօրեններից։ Մի ամբողջ կյանք բավական չի, որ մենք այդ մի պատգամը, ընդհանրեն այդ մի պատգամը սերտենք եւ ապրենք։ Աստծուն ճանաչելն էլ էսպես է։ Մեզ պարտադիր չի, որ ամբողջապես պիտի Աստված հայտնվի, հետո մենք որոշենք, որ մասն է մեզ պետք, որ մասը մեզ պետք չի։ Այն ինչ որ մեզ բացահայտվել է, այն մի պատգամը, այն մի տողը, որ մեզ տրվել է, մենք դա պիտի կարողանանք ամուր բռնել եւ մեր կյանքը ապրել այնպես, որ ամբողջ մեր կյանքի ընթացքում բացահայտենք Աստծուն։ Քրիստոս երկինք համբարձվելուց առաջ մեզ ընդհանրապես մի պատգամ տվեց։ Սիրիր քո Տեր Աստծուն եւ սիրիր քո ընկերոջը։ Այս է ինչ որ մենք պիտի անենք։ Ուզում ենք Աստծուն ճանաչենք։ Այդ ճանապարհն է, ուրիշ ճանապարհ չկա։
Ուզում եք աստվածաբանական ուղղություններ հիմնեք, ուսումնասիրեք, ամբողջ Սուրբ Գիրքը սրտեք, բայց ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ ճանապարհ չեք բացահայտի Աստծուն ճանաչելու։ Սիրիր Աստծուն եւ սիրիր քո նմանին, վերջ։ Եթե չկա այդ սերը, Աստված մեր կյանքում միշտ պիտի մնա անծանոթ։ Աստված երբեք մեզանից չի թաքնվում։ Երբ որ մենք ասում ենք Աստված մեզ անծանոթ է, նկատի չունենք, որ Աստված թաքնվում է, մեր հետ պահմտոցի է խաղում, մենք էլ պետք է իր պահմտոցի խաղալով անընդհատ մեզ պիտի մղի ավելի այսպես ջերմեռանդորեն իրեն փնտրելու։ Աստված մեզ հետ պահմտոցի չի խաղում։ Աստված միշտ որտեղ եղել է, այնտեղ էլ կա եւ մնում է մինչեւ այսօր հավիտենապես։ Մենք ենք շատ հաճախ պահմտոցի խաղում Աստծո հետ։ Մենք թաքնվում ենք, մենք հայտնվում ենք, մենք մեկ կանք, մեկ չկանք, որտեղ մեզ պետք է այնտեղ գալիս ենք, դիմում ենք, որտեղ պետք չի մենք, մեր գործերով ենք զբաղված։ Այս է ամբողջ խնդիրը, որ Աստված շարունակում է մեր կյանքում մեզ համար մնալ անծանոթ։ Եվ եթե ուզում ենք ծանոթանալ Աստծո հետ, ինչ որ մեկի կարիքը չունենք, մենք մեր կարիք ունենք, մենք մեզ կգտնենք, Աստծուն էլ կգտնենք։ Այս է ամենակարևոր ճանապարհը Աստծուն բացահայտելու յուրաքանչյուրիս կյանքում։ Երևի թե այսքանը, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Հանա ջան։ Ինքներս մեզ ճանաչելու ամենակարևոր պայմանը ինքդ քեզ ընդունելն է այնպիսին, ինչպիսին որ կաս, ինքդ քեզանից չվախենաս։ Մենք սովորաբար սիրում ենք մեզ երևակայել եւ ինքներս մեր նկատմամբ սուբյեկտիվ մոտեցում ենք դրսևորում։ Ինքդ քեզ ճանաչելը այնպես չի, որ ես այս պահին ինքս ինձ ճանաչում եմ, ես այսպիսին եմ եւ այլն եւ այլն։ Նայեք, ինքդ քեզ ճանաչելը չի նշանակում պիտի ինքդ քեզ ձևակերպես, բնութագրես։ Այդ ամենասխալ ճանապարհներից մեկն է, կարելի է, յուրաքանչյուր մարդ կարող է ինքը իրեն բնութագրել։ Բայց այդ բնութագրելու մեջ մենք ավելի շատ լինում ենք սուբյեկտիվ, քան թե օբյեկտիվ։ Պարտադիր չի, որ անպայման մարդը գլուխ գովի։ Երբեմն լինում է այնպես, որ մենք սուբյեկտիվորեն մենք մեզ նսեմացնում ենք։ Այսինքն մենք անդադ ցույց ենք տալիս, որ մենք վատն ենք եւ այլն, թվում է թե դա խոնարհություն է։ Չէ, խոնարհության այդ խոնարհության դրսևորում չի։ Դա process է, որով ինքդ քեզ ճանաչելը process է, որով ամբողջ կյանքի համար է, անընդհատական process է, երբ որ ինքդ քո ունեցած հնարավորություններն ես բացահայտում, այստեղ ես դու ինքդ քեզ ճանաչում։ Ինչ կարող ես անել եւ ինչ պետք է անես։ Ու այստեղ, երբ որ դու ջանք ու եռանդ չես խնայում եւ փորձում ես անել հնարավորինը, ինքդ քեզ եւ քո հնարավորությունները բացահայտելու։ Տեսեք, յուրաքանչյուրս էլ ունենք հնարավորություններ, ներքին այդ պոտենցիալը բոլորս էլ ունենք, բայց բոլորս չէ, որ մենք այդ ներքին մեր պոտենցիալը լիարժեք օգտագործում ենք։ Հիմա հարցը ինչի՞ թե պարտադիր պետք է լիարժեք օգտագործենք։ Նորից եմ ընդգծում, կարևորը ձգտումն է։ Անընդհատ պայքարը ինչքանով մենք մեր ներքին հնարավորությունները բացահայտեցինք, այնքան մենք մեզ ավելի ու ավելի կճանաչենք։ Որտեվ ինքդ քեզ ճանաչելը այդ այն չի էլի, որ ես լավն եմ, թե վատն եմ, արժանի եմ, թե դրա մասին չի խոսքը։ Հիմա մենք դիմացիներն ենք չէ որակում։ Այս մարդը լավն է, այս մարդը վատն է, այս մարդը, չգիտեմ, ձանձրալի է, այս մարդը հետաքրքիր է եւ այլն եւ այլն։ Գիտեք, սա քրիստոնեական ճշմարտության հետ կապ չունի, քրիստոնեության հետ կապ չունի մարդկանց որակելը, որտեղ երբ որ մենք մարդկանց որակում ենք, մենք փակում ենք ճանապարհը մարդուն ճանաչելու։ Ասում ենք, այս մարդը վատ է, վերջ, հարցը փակվեց, մենք էլ այս մարդուն չենք ուզում ճանաչենք։ Նույնը մեր պարագային, եթե մենք մեզ որակում ենք, բանաձևում ենք, ես այսպիսին եմ, վերջ, ուրեմն մենք այդ ինքնաճանաչման process-ը փակում ենք։ Որտեղ գիտեք, շատ հաճախ հավես չունենք, կներեք այդ բառից համար, բայց ավելի հարմար բառ չգտա։ Հավես չունենք ինքներս մեզ ճանաչելու, դիմացինին ճանաչելու։
դրա ժամանակը, դրա էներգիան, դրա ներվերը չունենք շատ հաճախ։ Դրա համար ամենահեշտ ձևը ձևակերպելն է։ Իսկ այդ ճանաչելը մշտական շարունակվող process է, որի հիմնական կարևոր բաղադրիչը քո ունեցած հնարավորությունները բացահայտելն է։ Եվ եթե այնտեղ կգտնես ինչ-որ թեկուզ բացասական ինչ-որ դրսևորումներ, օրինակ կտեսնես, որ ասենք ես կտեսնեմ, որ մեղք եմ գործել, վատ արարք եմ թույլ տվել, դա ինձ չպիտի հուսահատեցնի։ Դա պիտի ինձ ցույց տա իմ պայքարը, որ ես պիտի պայքարեմ այս սխալ այս մեղքը հաղթահարելու։ Այսպես է, որ մենք մեզ ճանաչում ենք, ոչ թե ձևակերպելով կամ բնութագրելով, թե ինքներս մեզ, թե դիմացինին։ Հա։ Նայեք, ժամանակի լրումը ասելով նկատի ունի, երբ որ պիտի գա Քրիստոս։ Ժամանակի լրումը այն էր, երբ որ տրված մեզ հնարավորությունը, տրված մեզ ժամանակը սպառվում է եւ պիտի լինի արդեն երկրորդ գալուստը եւ պիտի լինի դատաստանը։ Իսկ այդ ամեն ինչը տեղի է ունենալու Քրիստոսով, միայն ու միայն։ Այսինքն Քրիստոս, այսինքն նայեք, Քրիստոս եկավ աշխարհ մեզ պատրաստելու այդ ժամանակի լրմանը։ Քրիստոսի քարոզը, Քրիստոսի պատգամը, Քրիստոսի զոհաբերությունը, ամենակարևորը եւ խաչելությունը իր մեջ ամփոփում էր այդ ժամանակի լրումը, ամփոփում էր դատաստանը մարդկային կյանքի։ Եվ մեզ տրվեց ժամանակ, որպեսզի մենք կարողանանք այդ զոհաբերությունը Քրիստոսի եւ Քրիստոսի հարությունը մեզ համար դարձնել ապրելակերպ, կենցաղ, կյանք, որով որ մենք պիտի արժանանանք փրկության։ Հիմա այդ դատաստանը տեղի է ունենալու Քրիստոսով բնականաբար։ Եվ մենք Քրիստոսի սիրո եւ ողորմածության ու այդ զոհաբերության դատաստանի առաջ ենք կանգնելու։ Որտեղ շատ հաճախ մեզ մարդկանցս թվում է, թե կամ մենք պատկերացնում ենք, որ վերջին դատաստանը դա իրավական process է, լինելու է դատավոր, լինելու են դատախազներ, փաստաբաներ, մեղադրյալներ եւ այլն։ Բայց այդ դատը Քրիստոսով է սկսվելու եւ ավարտվելու։ Քրիստոսն ինքն իրենով է լցնելու այդ ժամանակի լրումը այն իմաստով, որ աստվածային սիրո դատաստան է լինելու դա։ Հարցը ո՞րն է։ Քրիստոսի սիրո մասին է խոսում, բայց ասում է, որ որպեսզի ճանաչեք ինչ է վայնությունը, խորությունը, զուգահեռականները, որ տանում ան նրա հետ բացությունը, ինչ է ասում դրա։ Ամբողջ բովանդակությունը աստվածային սիրո, ընդամենը նկատի ունի Քրիստո աստվածային սիրո ամբողջ բովանդակությունը, իր մեծությամբ, իր լայնությամբ, իր խորությամբ։
Դուր Ռուսների մոտ պասի ժամանակ, բախի ժամանակ, իրաց փոստի ժամանակ ձուկ թույլատրվում չէ՞։ Մեր եկեղեցու կանոնների համաձայն ձուկ պահքի ընթացքում ոչ մի օր չի թույլատրվում։ Նույնիսկ շատ հաճախ մարդիկ միջինքին են ասում, որ միջինքի գաթան ուտենք, միջինքի գաթան էլ պետք է լինի պահքի, միջինքին էլ պահքը չի լուծվում, պահքը պահում ենք անխախտ մինչև Սուրբ Հարություն եւ ձուկ մեր եկեղեցին չի թույլատրում։ Դե չգիտեմ, անկեղծ ասած չգիտեմ, պարզապես մեր մոտեցումը, մեր եկեղեցու այն է, որ դա էլ կենթանական է եւ չի կարելի։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա, ազատյա հերևելի եւ հաներևույթ թշնամվույն, արժանավորյա գոհությամբ փառավորել Սայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Աստված ձեզ հետ